Հայաստանը շարունակում է հետևողականորեն զարգացնել իր հարաբերությունները ինչպես Եվրամիության, այնպես էլ անդամ երկրների հետ։ Դրա վառ սևորումը ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցն էր Գերմանիա, որի ժամանակ հնչած հայտարարությունները եւ արված շեշտադրումները փաստում են այն մասին, որ Հայաստան-Գերմանիա հարաբերություններին նոր լիցք է հաղորդվելու։ Իսկ ինչ միտումներ կան, որոնք թույլ են տալիս ենթադրել, որ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները տեղափոխվում են նոր որակական հարթություն։ Նախ առաջինը պետք է նշել հանդիպումների դինամիկան։ 2018 թվականին տեղի ունեցած իշխանափոխությունից հետո արդեն իսկ տեղի ունեցել 3 բարձրաստիճան հայ-գերմանական հանդիպում։ Եվ եթե նախկին երկու հանդիպումների ժամանակ, որոնք տեղի ունեցան մեկը հուլիսին, 2018 թվականի Բրյուսելում, որը ոչ պաշտոնական հանդիպում էր Անգելա Մերկելի հետ, եւ երկրորդը Անգելա Մերկելի պաշտոնական այցն էր Հայաստան, որը տեղի ունեցավ Հայաստանի իսկ հրավերով, եւ այս հանդիպումները եթե կրում էին առավելապես ճանաչողական բնույթ եւ միտված էին հստակեցնելու միմյանց օրակարգերը, վերահաստատելու պայմանավորվածությունները, ապա ՀՀ վարչապետի այցը Գերմանիա միտված էր արձանագրելու արկա առաջընթացը եւ հստակ պայմանավորվածություններ ձեռք բերելու հնարավոր համագործակցության վերաբերյալ։ Մյուս կարևոր հանգամանքը, որը խոսում է դրական ֆոնի մասին հայ-գերմանական հարաբերություններում, դրական դինամիկայի մասին, դա Գերմանիայի կանցլերի եւ նախագահի արված հայտարարությունների շեշտադրումներն են։ Մասնավորապես նրանք նշում էին, որ հայ-գերմանական հարաբերություններում առկա է բարձր երկխոսություն, քաղաքական երկխոսություն, տնտեսական համագործակցությունը գտնվում է բավականին բարձր մակարդակի վրա եւ անհրաժեշտ է, որպիսի հստակ քայլեր իրականացվեն համագործակցությունը ել ավելի խորացնելու եւ ամրապնդելու ուղղությամբ։ Անգելա Մերկելը անգամ նշեց, որ կողմերի միջև կա հստակ որոշում այդ հարաբերությունները զարգացնել եւ խթանել Հայաստանում ժողովրդավարությունը։ Իսկ այս ամենը իհարկե տեղի ունենալու Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխությունից հետո, երբ երկրում կա ժողովրդավարացման գործընթացի բավականին բուռն ընթացք եւ զարգացում, երբ հասարակությունը բավական դրական վերաբերմունք ունի եւ վստահություն կա իշխանության նկատմամբ։ Բացի քաղաքական երկխոսությունից, բավական լուրջ առաջընթաց կա նաև տնտեսական հարաբերությունների առումով եւ Անգելա Մերկելը իր խոսքում նշեց, որ Գերմանիան անելու է ամեն ինչ եւ աջակցելու է Հայաստանին, որպեսզի գերմանական տնտեսությունը իր նաև ներկայություն ունենա Հայաստանում։ Նշեմ նաև, որ Գերմանիան Հայաստանի առևտրային առաջին գործընկերն է, իսկ ներկրումների քանակով Գերմանիան երկրորդն է Ռուսաստանից հետո։ Իսկ սա խոսում է այն մասին, որ երկու երկրների շուկաները միմյանց համար բավականին հետաքրքիր են եւ Հայաստանում տեղի ունեցող աննախադեպ պայքարը կոռուպցիայի դեմ, ինչպես նաև բիզնես միջավայրի առողջացումը ել ավելի կարող են նպաստել տնտեսական հարաբերությունների խորացման համար։ Իսկ ինչ առաջընթաց ունեցանք տնտեսական առումով Գերմանիայի այցի ժամանակ, կնքվեց մտադրությունների հուշագիր, որը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համագործակցությանն է վերաբերում, եւ ինչպես Հայաստանի իշխանություններն են բազմիցս նշել, տեղեկատվական տեխնոլոգիաները Հայաստանի տնտեսության զարգացման հենասյուներից են հանդիսանում եւ այս ոլորտում բավականին լուրջ ներդրումներ են սպասվում։ Հայ-գերմանական հարաբերությունները զարգանում են նաեւ հումանիտար ոլորտում։ Հիշենք Քյոլնի համալսարանի եւ Հայաստանի պոլիտեխնիկական համալսարանի միջև կնքված համաձայնագիրը նույն ՏՏ ոլորտում, ինչպես նաեւ ձեռք բերված պայմանավորվածությունը առողջապահության ոլորտում քաղցկեղի բուժման հետ կապված նախատեսվում է Հայաստանում բացել քաղցկեղի բուժման կենտրոն, որպեսզի ՀՀ քաղաքացիները այլևս ստիպված չլինեն մեկնել արտերկիր, մասնավորապես Գերմանիա, որպեսզի ստանան այդ բուժումը։ Ամփոփելով Գերմանիա կատարած այցը ինչ արդյունքներ ունենք։ Փաստացի տեսնում ենք, որ արված հայտարարությունները եւ ձեռք բերված պայմանավորվածությունները խոսում են այն մասին, որ հայ-գերմանական հարաբերությունները տեղափոխվում են որակական նոր հարթություն։ Իսկ որպեսզի այդ որակական նոր հարթությունը եւ փոփոխվող հարաբերությունները ել ավելի զարգանան եւ արդյունավետ լինեն, իհարկե կարելի է իրականացնել մի շարք քայլեր տարբեր առումներով։ Առաջին հերթին այստեղ կարող ենք արձանագրել, որ Հայաստանի նորընտիր ազգային ժողովը իր ուրույն դերակատարումը կարող է ունենալ։ Մասնավորապես խորհրդարանական դիվանագիտության ողջ գործիքակազմը օգտագործելով այն կարող է նպաստել ինչպես միջխորհրդարանական հարաբերությունների զարգացմանը, այլ նաեւ ընդհանրապես հայ-գերմանական հարաբերությունների զարգացման ամրապնդմանը։ Կարևոր կլինի նաեւ միջմարզային համագործակցությունը, այսինքն Հայաստանի մարզերի եւ Գերմանիայի հողերի միջև համագործակցության ամրապնդումը եւ զարգացումը։ Այս առումով դեռևս էական քայլեր արված չեն եւ հնարավոր գործիքակազմի առկայության պարագայում կարծում եմ այն կարող է հայ-գերմանական հարաբերություններում լուրջ խթան դառնալ։